Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Արկադի Վարդանյանն եմ եւ ինչպես միշտ վարում եմ մեր կիրակնօրյա հերթական հաղորդումը, որի թեման է այսօր Սասնա ծռերի մեղադրանքի քաղաքական պատճառները եւ հետևանքները։ Այսօրվա զրույցի մասնակիցներն են մեր առայժմ դեռ հեռավոր ամերիկյան ափերում բնակվող մեր հայրենակից Հայկ Մարտիրոսյանը եւ ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամներ պարոն Եղիժե Պետրոսյանը եւ Տիգրան Խզմալյանը։ Բարև ձեզ, պարոն Հայկ։ Բարև ձեզ։ Ես կարծում եմ, քանի որ երբեմն ասում են, որ հերվից ավելի լավ է երևում, ավելի օբյեկտիվ, այսպես պատկեր կարող են տեսնել մարդիկ, սկսենք հավանաբար մեր հարգելի Հայկից։ Դե ինչպես Հայկը արդեն նկատել է, ինչպես բոլորս ենք նկատել եւ բոլորս ենք այս մթնոլորտում ապրում արդեն ամիսներ շարունակ, մենք չունենք այսօր Հայաստանում ոչ կառավարություն, ոչ ազգային ժողով, ոչ դատավիրավական համակարգ, ոչ դատախազություն, ոչինչ չունենք։ Բայց դրա փոխարեն մենք ունենք մի աննման, ուրեմն վարչապետ, որի հետևորդները, որի մոլի, այսպես ընկերները, աջակիցները շարունակում են պնդել, որ վարչապետ ունենք, աշխարհը չունի։ Այնպես որ ձեր կարծիքը շատ հետաքրքիր կլներ, հարգելի Հայկ։ Խնդրեմ։ Ես համաձայն եմ, մենք իրոք վարչապետ ունենք, որ աշխարհը չունի եւ դա ապացուցվում է Hard Talk-ին տված վերջին հարցազրույցով, երբ քո երկրին մեղադրում են ռազմական հանցագործությունների մեջ եւ դու շատ պարզ, այսպես տեսանելի թափանցիկ ձևով խուսափում ես պատասխանելուց եւ ուղղակիորեն հերքելուց, քեզ նորից են հարցը տալիս եւ դու էլի նույն բանը չես անում, փոխարենը բերում ես փաստարկ, հակափաստարկ իբրև թե Սումգայիթով, այսինքն լրելիային ուղղակիորեն եւ անհերքելիորեն, որովհետեւ անհերքելի է այդպիսի իրավիճակում, ընդունում ես, որ քո ժողովուրդը եւ քո պետությունը կոնֆլիկտի սկզբում գործել է ռազմական հանցագործություններ։ Մեկ, երկրորդը կրկնում ես այն հիմար եւ ազգադավ թեզը, որ Արցախյան հարցի յուրաքանչյուր լուծում եւ հպարտորեն որ երրորդ անգամ այդքան հայհոյվելուց, քննադատվելուց հետո կրկնում ես այն հանցավոր թեզը եւ հակահայկական թեզը, որ յուրաքանչյուր լուծում պետք է ձեռնտու լինի հայ ժողովրդին կամ հայաստանցիներին, այսպես կոչված Արցախի ժողովրդին, թեև նրանք նույնպես հայաստանցիներ են, եւ Ադրբեջանի ժողովրդին, դա է սարսափելի մասը, եւ երրորդը վարչապետը կրկին ընկնելով մոլուցքի մեջ, որովհետև ինքը խոսում է իհարկե արևմտյան լսարանի հետ, Hard Talk-ի միջոցով նախ եւ առաջ, եւ մոլուցք ունեն դուր գալու եւ երևալու ծայրահեղ դեմոկրատներ այս իշխանությունում, խոսում է փոխզիջումների պատրաստ լինելու մասին։ Ես ուզում եմ հարցնել, ինչ ունենք մենք փոխզիջելու։ Ենթադրենք Ադրբեջանը գնաց ինչ փոխզիջումների։ Ինչ պետք է մենք փոխզիջենք։ Իհարկե խոսքը գնում է, այստեղ որևէ կասկած չկա, ազատագրված 7 շրջաններ կոչվող տարածքների մասին, որոնք տարածքներ չեն եւ 7 շրջաններ չեն Ադրբեջանի, դրանք Հայաստանի Հանրապետության տարածք են եւ պատմական Հայաստանի տարածք են։ Եվ ինչպես նկատեց եւ նշել է մեր գործընկեր Արա Պապյանը, վարչապետը ընդամենը պետք է դրան հղում աներ եւ անգամ դա չարեց։ Այսինքն մենք իրոք ունենք վարչապետ, որը, գիտեք, ես չեմ ուզում մենք կենտրոնանանք իր անգլերենի վրա կամ ակցենտի վրա, որովհետև ես ինքս իմ գիտակցական կյանքի շատ զգալի մասը արևմուտքում ապրելով նույնպես խոսում եմ տարբեր լեզուներով ակցենտով, եւ ակցենտը շատ բնական բան է, նրանք ովքեր չեն ծնվել, գրեթե միշտ խոսում են ակցենտով տվյալ երկրներում, եւ ոչ էլ լեզվի մակարդակին պետք է ուշադրություն դարձնել, կան ղեկավարներ, որոնք ընդհանրապես անգլերենին չեն տիրապետում։ Հասկացանք, կա խնդիրներ ինքնաարտահայտվելու, այսպես սխալ մտքեր արտահայտելու, շատ ավելի նախընտրելի էր, որ ինքը հայերենով խոսեր, բայց դրա վրա չի կարելի հիմա կենտրոնանալ։ Պիտի կենտրոնանանք այն հանգամանքի վրա, թե ինչ բովանդակություն եւ ինչ ասվեց։ Եվ նաեւ նշենք, որ ակնհայտ զգացվում էր, որ վարչապետը ճակերտների մեջ իբրև թե դասեր է քաղել իր ստորադրյալի Զորաբ Մնացականյանի նույն հաղորդմանը տված խայտառակ հարցազրույցից եւ փորձում էր այսպես ագրեսիվ եւ ակտիվ երևալ իբրև թե հաղորդավարին պատասխանում էր տեղը տեղին, բայց իհարկե ստացվեց բոլորովին այլ պատկեր, որովհետեւ բովանդակային առումով դա սարսափելի ֆիասկո էր։ Եվ այո, վարչապետ ունենք, աշխարհը չունի, այսպես սեփական երկիրը վարկաբեկել եթերում եւ
ընդունել մեղադրանքները եւ չկարողանալ ըստ էության պատասխանել եւ խայտարակել եւ եւս մեկ այսպիսի հարցազրույց եւ Հայաստանը արդեն ընկալվելու է բոլոր այն մարդկանց կողմից, ովքեր չեն ճանաչում երկիրը եւ հետեւում են հեռուստատեսությամբ այս հարցազրույցներին, կընկալվի որպես այսպես վայրագների մի երկիր, ռազմական հանցագործություններ գործողների մի երկիր, որի մտահոգությունը արհեստականորեն դեմոկրատ Երևանն է, բայց որտեղ իրականում դեմոկրատիա չկա եւ որը ագրեսոր է հարևան Ադրբեջանի նկատմամբ։ Էլի նույն բաներն էին մոտավորապես, ինչ ասեց եւ արեց Զոհրաբ Մնացականյանը իր խայտառակ հարցազրույցում, որին հետևեց France 24-ի, այսինքն France 24-ի հարցազրույցում, հետո Al Jazeera-ի հարցազրույցում արդեն այս հուլիսի կապակցությամբ եւ հիմա վարչապետը դա արեց ինքը այլ տարբերակով BBC Hard Talk-ի եթերում։ Եվ ուզում եմ մի բան էլ ասել, որ անընդհատ իմ քննադատությունները երբ վերաբերում են վարչապետի անձին, դրանք անձին ուղղված չեն, դրանք ուղղված են պաշտոնյային եւ երկրի ղեկավարին, որ պահին վարչապետը դադարի երկրի ղեկավար լինել, այլևս իրեն այսպես չենք քննադատելու, կքննադատենք այլ կերպ, որովհետեւ որևէ հետաքրքրություն ինքը չի ներկայացնի իրականում եւ չի կարելի դա բացատրել ինչ որ ճղճիմ այլ հանգամանքներով, բայց չասել, չխոսել այս ամենի մասին ուղղակի չի կարելի, որովհետեւ այստեղ խնդիր կա ժողովրդին բացատրելու, թե մենք ինչի հետ գործ ունենք եւ թե ինչպիսի արհավիրքների մեջ ենք հիմա արդեն դիվանագիտական մենք քայլում։ Այնպես որ լուրջ խնդիր ունենք, կարծում եմ, ցավոք սրտի Հայաստանում շատ շատերը չէ, որ անգլերեն են հասկանում եւ դիտել են այս հարցազրույցը, բայց ովքեր որ դիտել են, հասկանում են, որ դա ուղղակի անթույլատրելի խայտառակություն էր։ Այս վերջերս ես նկատեցի, որ մեր աննման վարչապետը շատ հետաքրքիր հետևականությամբ բոլոր տեսակի իր քայլերով, հայտարարություններով, որոշումներով հերթով ուրեմն մեխը մեխի հետևից խփում է իր իշխանության դագաղի մեջ։ Իմ մոտ էսի տպավորություն է ստեղծվել եւ ես կարծում եմ, չգիտեմ, որպես արվեստագետ ինչ կասի պարոն Երիշե Պետրոսյանը, համաձայն եք իմ մտքի հետ։ Ես այն օր Հայկը խոսում էր եւ ես մտովի գնացի 18 թվական այն օրը, երբ Սերժ Սարգսյանը ասեց ես սխալ էի, դու ճիշտ էիր Նիկոլ, այդ գիշեր մենք միասին կոնյակ էինք խմում եւ այն ադրենալինը, որը պատել էր համայն հայությանը, ես հիմա շատ մեծ ափսոսանքով պետք է ասեմ, որ դրանից մնացին ընդամենը լոկ բեկորներ, այսինքն այդ ժողովրդի ոգեղենությունից, այդ էներգիայից, որը տվյալ պահին թևածում էր համայն հայության, այսպես ասեմ, երկնակամարում, հա, դրանից ցավոք սրտի բան չթողեց, քայլ առ քայլ սխալ ասեմ, հիմար ասեմ, չգիտեմ, անպատասխանատու ասեմ, անհեռատես ասեմ, բոլոր էպիթետներն էլ տարբեր դրվագներում իրենց կյանքը ցույց են տվել, հա։ Պաստորեն դա ադրենալին չէր, այլ ալկոհոլ էր ընդամենը։ Ադրենալինը գնաց, մնաց կոնյակ։ Մնաց հուշը միայն, մնաց հուշը։ Շատ եմ ցավում, որովհետև իմ պատկերացմամբ այդ պահի էներգիան, որը տևեց մի քանի ամիս, եւ բավարար էր, որպեսզի մենք շատ մեծ հիմքեր դնենք համահայկական մեր գաղափարախոսության, մեր անելիքների, մեր ամրության, մեր պահանջատիրության բոլոր մեր արժեվ ծառացած եւ տարբեր պատմական փուլերում հնարավորություն չունենալու պատճառով չարտացված հարցերի եւ ցավն այն է, որ այդ գաղափարախոսությունը խորտ չէր, այսինքն ոչ թե խորտ չէր, այլ այնպես չէր, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր մերձակա շրջապատը տեղյակ չէին այդ գաղափարախոսությունից, բազում անգամ դրա շուրջ խոսակցություն եղել է եւ ես սպասում էի, որ պետքա դա լիներ, բայց ցավոք սրտի մենք ունեցանք բացարձակապես հակառակ պատկեր։
Ես ափսոսում եմ սա եւ զուտ այս ամեն ինչին նայում եմ զուտ բարոյական տեսանկյունից ես ինձ այսպես ասած մատի վրա ֆրազ հա եւ երկրի համար բավականին արդեն վտանգավոր եմ զգում այս վարվելաձևը եւ այս անհերատես քաղաքականությունը ձգտել Երևալ բանից ասենք ամերիկացիներից ավելի դեմոկրատ կամ քահանաներից ավելի աստվածապաշտ կամ չգիտեմ անգլախոսներից ավելի անգլախոս մի տեսակ չի սազում էլի շատ բանա ինչ չգիտեմ ինձ ցավ է պատճառում որովհետև ես խոսում եմ մեր երկրի վարչապետի մասին եմ խոսում եւ նրա ղեկավարած թիմի իսկ իր այնպեսի տպավորություն է, որ մենք ունենք ընդամենը մի վարչապետ, չունենք ազգային ժողով եւ չունենք կառավարություն, որովհետեւ ամեն ինչ իանձնյա է որոշվում եւ թող չփորձեն համոզել, որ այդպես չի, որ այնտեղ մտքերի փոխանակում է լինում, սա ցույց տվեց նաեւ մեր Սևրի պայմանագրի 100-ամյակի օրերի իրադարձությունները Ես հետո եթե կարիքը լինի ավելի կմանրամասնեմ չշարաշահեմ ձեր ժամանակը խոսքը երևի թե տամ Տիգրանին Բավականին շատ ժամանակ է անցել պարոն Խզմալյան այն պահից երբ մենք Բևեռի անունից եւ բանավոր եւ գրավոր դիմեցինք եւ պարոն Փաշինյանին եւ պարոն Արարատ Միրզոյանին առաջարկությամբ հանդիպելու եւ առաջնային այսպես աստիճան ունեցող հարցերը քննարկելու նպատակով եւ մեր ծրագրերը առաջարկելու սակայն մենք տեսանք որ ի պատասխան մեր մեկնած ձեռքին չեմ ասի օգնության այլ ուղղակի աջակցության համագործակցության ձեռքին հետևեցին այս խայտարակ քայլերը իշխանության կողմից իսկ իշխանություն ասելով մենք արդեն ինչպես հայտնի է նկատի ունենք պարոն Նիկոլ Փաշինյանին քայլերը ուրեմն Սասնա ծռերի դեմ ուրեմն գիտեք ինչ ես այդ փողոցում շատ հաճախ զբոսնելիս մարդկանց հանդիպում եմ խոսացնում եմ խոսում ենք զրուցում ենք եւ գիտեք ինչն է ամենասարսափելին ինձ համար ամենայն դեպս շատ շատերի համար Սասնա ծռերին դարձել են բոբո Սասնա ծռերին դարձել են բոբո եւ դա շատ ցավալի է իհարկե որովհետեւ մենք տեսնում ենք որ նախկին այդ երեք հանցագործ նախագահները Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժիկ Սարգսյանը ազատության մեջ են գտնվում, վայելում են ազատությունը, քաղաքական քայլեր են անում, այսպես անպագորգոր հայտարարություններով են հանդես գալիս։ Դե Լևոն Տեր-Պետրոսյանը ինչպես միշտ գլխավոր ռեժիսորի բեմադրողի դեր է ստանձնել եւ փաստացի ինքն է համակարգում, կառավարում եւ այսպես համակերպում այն ամենը ինչ կատարվում է քաղաքական դաշտում, իսկ Սասնա ծռերին ուզում են նստացնել։ Վարուժանին ուզում են դատախազը կարդալ 8 տարի 9 ամիս ազատազրկում։ Ես ուղղակի հատկապես 9 ամիսներ ինձ շատ։ Հա, 9 ամիսը շատ հետաքրքիր է։ Սա արդեն անցնում է բոլոր սահմանները։ Ձեր կարծիքը, պարոն Խզմալյան։ Քաղաքենիական այդպիսի կարծրատիպ կա, որ քաղաքականությունը բարոյականության հականիշն է, զուրկ է, չպետք է լինի բարոյականություն քաղաքականության մեջ կամ որտեղ կա քաղաքականություն, այնտեղ չկա բարոյականություն, կրկնում եմ իմ խորին համոզմամբ եւ աշխարհի պատմության դասերը ապացուցում են դա, որ սա պատրանք է, սա սխալ է։ Անբարոյական քաղաքականությունը շատ կարճ ժամանակ կարող է տևել եւ մեծ հաշվով հաջողություններ չի բերում։ Ես եթե դուք մի վարքյանով անդրադառնամ ձեր առաջին հարցին, որովհետեւ սա էլ առնչվում դրան, քաղաքականությունը անբարոյական է, կարծելով այս դուրս փորձուկները անգրագետ, անպատրաստ փորձում են լուծել հսկայական հարցեր, տեսեք, BBC հարցազրույցը
երկու կարևոր հանգամանք ուներ, ես հիմա կանցնեմ Սասնա ծրերի ձեր հարցին, բայց ուղղակի ուզում եմ մեծ ենթատեքստ հիշեցնել, որ այս ամենը մեծ ենթատեքստում է։ Նախ Փաշինյանը խոսում էր Սևրի 100-ամյակից հաշված օրեր անց եւ Վիլսոնյան իրավարար վճռից ամիսներ առաջ։ Այսինքն 100-ամյա մի համատեքստում եւ նա ոչ մի խոսք չասեց այդ մասին։ Ինչ է այստեղ ավելի շատ անբարոյականությունը, հիմարությունը, քաղաքականության հետ որևէ առնչություն չունենալը։ Կարծում եմ 3-ներ կան, բայց ամենամեծ չխոսենք այստեղ բարոյականությունից։ Դա ուղղակի քաղաքական առումով ծիծաղելի է, ճղճիմ է եւ անթույլատրելի։ Բոլոր հարցերին կարող էր հնչել այդ մեկ պատասխանը, որը հանելու էր այդ բոլոր հարցերը, եթե նա պատրաստված լիներ։ Եվ երբ որ դուք ասում եք, որ մենք իրենք ձեռք էինք մեկնում, մենք միասին փորձում էինք, մենք առաջարկում էինք օգնություն ինչու՞մ, միասին լուծել այդ քաղաքական հարցերը, պատասխանատվությունը կիսել։ Երկրորդ հանգամանքը, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել, BBC հարցազրույցը Փաշինյանին եկավ պատահեց մի շատ բեկումնային պահին, երբ մեր աչքի առաջ սովետական կայսրության հերթական մի այդ հրեշի հերթական մի գլուխն է կտրվում Բելարուսում եւ ամբողջ աշխարհը ուշադրություն դարձրեց, որ ինչպիսի անհեթեթություն է Ալիևի, Պուտինի, Սի Ցզինպինի հետ միասին նրան շնորհավորում է այսպես կոչված հեղափոխական Փաշինյանը։ Բոլորը այդ մասին խոսեցին, բոլորը գրեցին տարբեր երկրներում, թերթերում եւ սոցիալական ցանցերում եւ BBC այդ հարցազրույցը նաեւ փորձ էր, հնարավորություն էր, որը տրված էր կներեք Հայաստանի իշխանությանը, Հայաստանի վարչապետին շտկել այս իրավիճակը։ Նա չօգտագործեց նաև այդ հնարավորությունը։ Նա նորից կրկնեց, որ այո, Ռուսաստանն է մեր գլխավոր դաշնակիցը, նա նորից պաստորեն մտավ ռուսական սապոգի տակ։ Նա նորից հրաժարվեց արևմտյան քաղաքակիրթ աշխարհի հետ դաշնակցելու տրված նրա այդ հնարավորությանը։ Եվ այս կոնտեքստում նրա ընտրությունը վերադառնալ այս օրերին 4 տարի առաջ կատարված իրադարձություններին, որոնք եւ դա անվիճելի է մեկնարկ տվեցին այն գործընթացին, որը իրեն ի վերջո հենց իրեն բերեց իշխանության գագաթ, դա էլ է մի կողմից անբարոյականություն, որովհետեւ այսպես կոչված հեղափոխությունը չի կարող ուրանալ։ Մենք տեսանք, որ ուրացավ ու դրժեց այդ հեղափոխության հիմքերը մարդկանց ժողովուրդների բռնապետության դեմ ապստամբելու սրբագույն իրավունքը։ Մյուս կողմից դա խոշորագույն քաղաքական սխալ է, որը մեզ հուշում է, որ դա անգամ նրա մանիակալ փորձը չէ ինչ որ բան փոխել, դա թելադրանք է։ Նրան դա թելադրում են, դա ամուսարը եւ մնացած այն խայտառակ սխալները, որ 15 օրվա ընթացքում, 13-14 օրվա ընթացքում օգոստոսի սկզբից նա կատարեց։ Նա 2 շաբաթվա ընթացքում վերադարձրեց մեր երկիրը 2 տասնամյակ հետ։ Առայժմ այսքանը։ Այո, դուք ճիշտ եք ասում։ Գիտեք ես ինչ հիշեցի, երբ խոսքը գնաց քաղաքականության եւ բարոյականության մասին, թող դա ինքնագովազդ չհնչի, բայց ես հպարտությամբ հիշեցի, որ իմ դոկտորական մենագրությունը հենց այդպես էլ կոչվում է քաղաքականություն եւ բարոյականություն եւ լույս է տեսել 22 տարի առաջ։ Հիմա մենք տեսնում ենք, հարգելի հայք, ես ձեզ եմ դիմում, մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը ոչ միայն անբարոյականություն է, այլ դրա հետ միասին նաեւ տգիտություն, նաեւ լկտիություն եւ այդ լկտիության աստիճանը եւ սահմանները գնալով ավելի ու ավելի այսպես ընդարձակվում են եւ այս վերջին շարժումները դառնանք մեր բուն թեմային այսօրվա խոսակցության Սասնա ծրերի նկատմամբ դա վառ հայտարարությունն է։ Դե բայց մենք գիտենք, որ բռնապետությունները, բռնապետերը եւ մանավանդ բռնապետիկները երկար կյանք չունեն։ Մենք տեսնում ենք ինչ է կատարվում Բելարուսում, մենք տեսնում ենք
դա ինչպեսի արձագանք կունենա Ռուսաստանում, մանավանդ Խաբարովսկում տեղի ունեցող այդ իրադարձությունների ֆոնի վրա եւ այլն։ Հիմա դուք քանի որ տարիներ շարունակ այսպես ասենք, ազատ աշխարհի առաջատար երկրներից մեկում եք բնակվում եւ այդպիսի ֆիզիկապես չեք զգում երևի այն աստիճան ինչպես մենք ենք զգում, ֆիզիկապես չեք զգում անբարոյական քաղաքականության այսպես հետևանքները, ինչ կասեք, այս լավ, այս Սասնա ծռերի պատմությունը ինչով պետք է ավարտվի։ Ես կարծում եմ, որ ինչպես տղաներն են ասում, մեր Սասնա ծռերի անդամները, ես նկատի ունեմ առաջին հերթին իհարկե Ժիրայրին եւ Վարուժանին, նրանք ասում են, որ սա փաստացի շատ է նմանացնում քաղաքական ինքնասպանությանը։ Խոսքը ձեզ եմ տալիս, պարոն Հայ։ Իհարկե քաղաքական ինքնասպանության տար էստեղ կա, բայց նախ կուզենամ ընդգծել, որ ես ինքս Սասնա ծռերի անդամ չեմ եւ որևէ քաղաքական ասոցիացիա բացի Բևերի անդամ լինելուց չունեմ։ Եվ ես խնդրին եւ Սասնա ծռերին մոտենում եմ շատ օբյեկտիվորեն։ Եվ կարծում եմ ձեզանից որևէ մեկը այստեղ մեզանից 4-ից որևէ մեկը անդամ չի, եթե չեմ սխալվում։ Այնպես որ ուզում եմ, որ հանդիսատեսը հասկանա, որ մենք համակրում ենք իրենց արարքի համար, իրենց որակների համար, բայց քաղաքականապես մաս չենք կազմում կուսակցությանը։ Եվ կիսում ենք գաղափարներ, ոմանք մի քիչ ավելի շատ, ոմանք մի քիչ ավելի քիչ, բայց պետք է նկատի ունենանք, որ օբյեկտիվության տար կա, որովհետև ոչ թե անդամության պատճառով ենք համակրում, որովհետև անդամ չենք իրականում, այլ գաղափարների։ Հիմա վերադառնալով ձեր պատասխանին, ասեմ, որ պատահական չէ, որ վերջին 2.5 տարիների ընթացքում ընդգծված կերպով Սասնա ծռերի ղեկավարությունը եւ ընդհանրապես կուսակցությունը փորձել են դեմոնիզացնել։ Այսինքն հստակ քաղաքականություն է գնացել տեր-պետրոսյանական գաղափարախոսություն դավանող ապազգային իշխող ուժի կողմից կենտրոնացված ձևով ասոցացնելու ամոթալիության հետ Սասնա ծռերը, ներկայացնելու որպես նախնադարյան եւ բռնություն կրող ուժ, որը խայտառակ անբարոյականություն է եւ հակառակ է իրական արևմտյան արժեքներին, որովհետեւ եթե հետ նայենք պատմության մեջ բազմաթիվ օրինակներ կան, երբ ամենադեմոկրատական շարժումները եւ ազատատենչական եւ ազատասիրական շարժումները սկսվել են զենքով պայքարով, որոնցից լավագույն օրինակը այն պետությունն է, որին թերևս կարծում եմ մեծ սիրով հղումներ տարբեր առումներով անում են նույն իշխանավորները այսօրվա, դա Միացյալ Նահանգներն է, որտեղ բրիտանական թագավորական իշխանության դեմ կռիվը գնաց զենքով, այսինքն պայքարը գնաց զենքով, ոչ ոք ձեռքերը չէր բարձրացրել վերև, ձեռքերը բարձրացնում են վերև, երբ ոչ թե նրա համար, որ շատ քաղաքակիրթ են, այլ ինչպես Գանդին բազում անգամ զենք բարձրացնելը չի արդարացրել իրեն կամ ահռելի զոհեր են եղել, փորձում են մեկ ուրիշ բան եւ եւս մի քանի այլ հանգամանքներում, որոնք հիմա չեմ ուզենա այսպես քաղաքագիտական խորը վերլուծությունների մեջ մտնել։ Բայց եթե դու ունես բռնատիրություն, եթե դու ունես ապօրինի իշխանություն, եթե դու ունես ոչ լեգալ եւ ոչ լեգիտիմ, որովհետեւ երկուսը տարբեր են իրարից, հաճախ համատեղվում են, բայց դրանք տարբեր բաներ են։ Իշխանություն ունես, իշխանություն, որի ոստիկանները մարդիկ են սպանել ըստ էության, որի ոստիկանները մարդկանց են ճնշել ըստ էության, որի ոստիկանները հենց նույն խորենացու օրերին իրենց գործողությունների արդյունքում մարդիկ ուղակի դարձան անդամալույց, մի երեխա կորցրեց անգամ աչքը, որի ոստիկանները ընդունում էին հատուկ դեղահաբեր, ինչպես երևում է տեսանյութերում եւ գնում էին ժողովրդին ջարդելու, ճնշելու, որի համար ոստիկանությունը եղել է ոչ թե հասարակական անվտանգություն պահպանելու գործիք, այլ բռնաճնշումներ իրականացնելու նողկալի անձանց կողմից կառավարվող մի հաստատություն։ Եվ այդպիսի ոստիկանության անդամին զոհվելը դարձնել մատի փաթաթան, ես կոնկրետ հիմա Վանոյանի մասն եմ խոսում, բայց իհարկե իրեն որևէ այսպես բացասական բաներ չեմ ասում, բայց նկատի ունեմ, որ ներկայացնում էր այդ համակարգը այդ օրերին եւ այն ստորաբաժանումը, որի փոխհրամանատարն էր ինքը,
եթե մեղմ ասենք այդ ստորաբաժանումը ամենևին լավ վարք չուներ եւ ամենևին բարի գործերով զբաղված չէր։ Եվ դա ընդ որում մնացած երկրորդ եւ երրորդ ոստիկանը հատկապես Ստեփանոսյանը եւ մյուսը ակնհայտորեն այսպես շատ շատերի կասկածներով եւ կռահումներով եւ այսպես բանով դա ուղղակի հստակ երևում է որ false flag operation է, որը քաղաքագիտության մեջ ամերիկյան հատկապես շատ է օգտագործվում, կեղծ դրոշի գործողություն, որի ժամանակ ստեղծվում են կեղծ հիմքեր բռնություն կիրառելու կամ ինչ որ մեկ այլ գործողություն կազմակերպելու համար։ Եվ ակնհայտ է, որ երկու մնացած ոստիկանների մահը ամենայն հավանականությամբ գոնե ինձ համար անհերքելիորեն ես հավատում եմ եղել է սպանություն նախկին իշխանությունների կողմից։ Դա իմ խոր համոզմունքը եւ կարծիքն է։ Հիմա դարձնել մեկ ոստիկանի դժբախտ մահը, երբ նաեւ դա նույնպես թե ինչ հանգամանքներում է զոհվել, այսպես կարելի է երկար քննարկել, մատի փաթաթան սևացնելու մարդկանց, որոնք գնացել էին մեծ գործ կատարելու, այսինքն ժողովրդին եւ պետությունը ազատելու նողկալի բռնապետությունից եւ ասել, որ տեսակ հետո հնարավոր էր խաղաղությամբ անել, առանց զենքի անել եւ զենքը պիտի բացառվի, ոչ, զենքը չի կարելի բացառել, եթե դու ունես, ընդգծում եմ, եթե դու ունես ապօրինի, իլեգալ, ոչ լեգիտիմ միաժամանակ ժողովրդին հարստահարող, ոչնչացնող, կեղեքող եւ բազում սպանություններ չպատժող, տարբեր հանցագործությունների մեջ մեղադրվող իշխանություն, որը բռնազավթել է իշխանությունը։ Եվ կարծում եմ որևէ մեկը չի կասկածում, չէ՞ որ նախկին ռեժիմները բռնազավթել էին իշխանությունը եւ ընտրված չէին։ Եվ այդպիսի ռեժիմը մենք տեսնում ենք ինչերի է ընդունակ տարբեր երկրներում, մենք տեսնում ենք Եվ ասեմ ձեզ, որ Հայաստանում ամենայն հավանականությամբ ես որևէ կասկած չունեմ, որ եթե չլիներ Խորենացու փողոցի գործողությունը Սասնա-Ծռերի, տեղի էր ունենալու բելարուսական սցենար, այնինչ մենք տեսնում ենք այսօր։ Եվ որովհետև Բելարուսում չի եղել ապստամբություն եւ իշխանությունը դրանից չի վախենում Բելարուսում։ Իսկ Հայաստանի իշխանությունը ցույց է տվել, որ անգամ ավելի հեռուն է պատրաստ գնալ, քան այնինչ տեղի ունենում այսօր Բելարուսում, եւ տեսել ենք, որ մարդիկ են զոհվել մարտի 1-ին։ Իսկ քանի հոգի է զոհվել մինչ մարտի 1-ը, մարտի 1-ից հետո դա արդեն այլ հարց է։ Եվ ինչպիսի ոստիկանական, պետական, կեղտոտ ճնշումների զոհ են գնացել ամենատարբեր մարդիկ, դա նույնպես մեծ հարց է։ Եվ այսպիսի ռեժիմի բռնատիրության դեմ զենք բարձրացնել, դա գիտեք, դա նույնն է, որ ասենք պիտի լիբիացիները Խադաֆիի դեմ պայքարեին բաց ձեռքերով։ Այստեղ այլ խնդիր է, թե Խադաֆին կամ ինչպես Հայաստանում եւ Ռուսաստանում են ասում Կադաֆին ինչպիսի դեր էր խաղում, ով էր, պետք է նրան հեռացնել, թե ոչ, դա բոլորովին այլ խնդիր է։ Բայց արևմտյան քաղաքական եւ քաղաքագիտական տեսակետը այն է, որը անպայմանորեն չի, որ ես կիսեմ բոլոր հարցերով հենց կոնկրետ Լիբիայի պարագայում, որ ճիշտ էր զենք բարձրացնելը Խադաֆիի դեմ, որովհետև այլ կերպ հնարավոր չէր ազատվել բռնապետությունից, դաժան արյունարբու բռնապետությունից, եւ ոչ միայն Խադաֆիի դեմ։ Ես ձեզ ասեմ մի բան, Վենեսուելայում նոր, այսպես կամ երկրորդ կամ ինքնահռչակ նախագահ, որը ազգային ժողովի իրենց պարլամենտի ղեկավարն է, իր կողմնակիցները ուղղակի բարիկադներ կառուցեցին եւ զինված պայքարում էին Մադուրոյի իշխանության դեմ եւ Մադուրոն մեղադրում է նրանց ապստամբության մեջ, բայց ահաբեկիչներ, որքան գիտեմ, չի անվանում եւ ժողովրդի տրամադրվածությունը այսպես այդպիսին չի եւ արևմուտքը հաստատ չի համարում ահաբեկիչներ։ Քաղաքական պայքար է գնում, մի քիչ իհարկե իրականությունը ուրիշ է, բայց ասածս այն է, որ անգամ արևմտյան, այսպես չէ որ Հայաստանի իշխանությունները պապից ավելի կաթոլիկ են եւ փորձում են Գանդիից ավելի Գանդի լինել եւ մնացած այսպես Մանդելայից ավելի Մանդելա լինել, մոռանալով որ Մանդելան որակվում էր որպես ահաբեկիչ, որովհետեւ պայթեցումներ էր կազմակերպել Հարավային Աֆրիկայում, Մանդելայի պատճառով մարդիկ էին զոհվել եւ այլն եւ այլն։ Եվ նաեւ խաղաղության Նոբելյան մրցանակակիր Յասիր Արաֆատը համարվում էր պաշտոնապես ահաբեկիչ,
մինչև Պաղեստինի ինքնավարության ղեկավար դառնալը, որովհետև ուղղակիորեն ներքաշված էր զինված պայքարի եւ մարդկանց սպանությունների մեջ, իհարկե դա նույնպես բոլորովին այլօրինակ է եւ այստեղ խնդիրը արդարացնել, չարդարացնել, կողմ լինել, չլինելը չի, այստեղ ընկալումների խնդիր է։ Ես ուզում եմ այս օրինակներով ասել, որ տարբեր դեպքերում տարբեր ընկալումներ կան, բայց գոնե Հայաստանի պարագայում զինված պայքարը այն իշխանության դեմ, որը ապօրինի է զավթել իշխանությունը, որը ընտրված չէ, որը հարստահարում եւ ըստ էության իրականացնում է սպիտակ ցեղասպանություն, կապ չունի դա հայ ազգի իշխանություն է, թե դա ենթադրենք հայերի թշնամի ազգի իշխանություն է, տիրապետություն է Հայաստանում։ Այդ իշխանության դեմ անհրաժեշտ է պայքարել բոլոր հնարավոր միջոցներով, ընդ որում օրինական միջոցներով։ Իսկ ապստամբությունը դա լիովին օրինական միջոց է, երբ դու ունես իշխանությունը ուզուրպացրած բռնատիրություն։ Հիմա եթե կլինեն մարդիկ, ովքեր կասեն, որ Սերժ Սարգսյանի ռեժիմը չէր ուզուրպացրել իշխանությունը, այստեղ արդեն թեմա չկա խոսելու։ Բայց մենք պիտի հասկանանք, թե ինչի դեմ էին մարդ եւ ինչու էին մարդիկ զենք բարձրացրել։ Որքան ես եմ հասկանում, դիմել էին զենքի, որովհետեւ հատկապես ապրիլից հետո հասկացել էին, որ տեղի ունենում պետական դավաճանություն։ Ուրիշ հարց է, որ Փաշինյանի իշխանությունը պետական դավաճանության թեզը ջրեց եւ այսպես whitewash արեց, ինչպես ասում են անգլերենում, այսինքն լվաց։ Բայց այդ թեզը շարունակում է ապրել շատերիս համոզմունքներում եւ կարծում եմ, որ քչերն են կասկածում, որ դա իրոք դավաճանական ռեժիմ էր եւ այդպիսի ռեժիմին ինչպես պետք է հեռացնել։ Հիմա նորից կասեն այդ հիմարները, թե պետք է բաց ձեռքերով մենք տեսել ենք սպանություններ մարտի 1-ի ժամանակ, մենք տեսել ենք սարսափելի բռնաճնշումներ, մենք տեսել ենք ոստիկանական ահաբեկչություն Հայաստանում, երևույթը որպես ահաբեկչություն ընդդեմ ժողովրդի։ Եվ ինչպես պետք է պայքարել այդպիսի բանի դեմ։ Իմիջիայլոց հիշեցնեմ եւ ավարտեմ սրանով այս միտքս, Փաշինյանի իր իսկ խոսքերը, որ ինքը կանգնած Խորենացու փողոցում տալիս էր հարցազրույց եւ ասում էր, որ բա ինչպես պայքարեն այսօր Հայաստանի ժողովրդի եւ տեսագրությունը ես տեղադրել եմ իմեջում, Հայաստանի ժողովրդի մեծամասնությանը եթե հարցնեք, իրենք արդարացնում են սա։ Եվ իրոք այդպես էր, բայց հետո ժողովրդին, քանի որ ինքը եկավ եւ այսպես սրբի կերպարով, փրկչի կերպարով բոլորիս խաբեց եւ իբրև թե իրականացրեց հեղափոխություն, որ անգամ իշխանապողություն չէր, իրեն եւ իր խմբակի իշխանություն ստանձնում էր, եւ դրանից հետո սկսեց փոխել ամբողջ այսպես նարատիվը, այսինքն ամբողջ թեման եւ ներկայացնել դա որպես իր այսպես մանկուրտների միջոցով ներկայացնել դա որպես բռնություն եւ այլն։ Անթույլատրելի են այն ոչնչությունները, որոնք իշխանության կողմից տալիս են հարցազրույցներ եւ սա փորձում են ներկայացնել բռնություն, այդ մարդիկ հայ ժողովրդի իմունիտետին են վնասում, հայ ժողովրդի պայքարելուն են վնասում եւ նույն տրամաբանությամբ պիտի ասենք, որ Բանկ Օտոմանի գրավումը Կոստանդնուպոլսում հայերի հպարտություն եւ արժանապատվություն արտահայտող նեմեսիս գործողությունը իրենց այդպիսի մարդկանց ապազգային մանկուրտների տրամաբանությամբ նույնպես ահաբեկչություն էր կամ նույնպես զենքի դիմել էր անթույլատրելի, բայց իհարկե դա այդպես չի։ Եվ պիտի հասկանանք, որ իդեմս Սասնա ծռերի, ես չգիտեմ հետագայում իրենք ինչպիսի քաղաքական գործունեություն կիրականացնեն, բայց եթե մենք գնահատում ենք 16 թվականի հուսահատ քայլը, ապա այդ քայլը ինքնազոհողության, հայ ժողովրդի նվիրման եւ հերոսության բացառիկ օրինակ է, որից չի կարելի ամաչել եւ չի կարելի ամբողջի անուղեղությանը տրվել, այլ պետք է մնալ այն բարձր ժողովուրդը եւ ազգը, որը մենք կանք, եւ չխառնվել ամբողջի տրամաբանությանը եւ չմտածենք, թե ահաբեկիչներ էին կամ անթույլատրելի մի բան էին անում։ Կլիներ անթույլատրելի, եթե լիներ լեգիտիմ իշխանություն, եթե լիներ լեգալ իշխանություն, այսինքն ընտրված իշխանություն, եթե չլիներ բռնատիրություն։ Այդ պարագայում իհարկե զենք բարձրացնելը ժողովրդավարական կամ անգամ ոչ ժողովրդավարական, բայց իրավական եւ օրինական իշխանության դեմ հանցագործություն է։ Իհարկե, այդտեղ որևէ կասկած չկա։ Գիտեք ինչ, 2018 թվականի իրադարձություններից հետո, որոնք կոչվեցին Թավշյա հեղափոխություն, ժողովուրդը շատ բաներ սպասում, շատ մեծ փոփոխություններ, արմատական փոփոխություններ, եւ ամենակարևորը, ընդհանուր առմամբ ժողովուրդը սպասում էր արդարության հաղթանակին, արդարության վերջնական հաղթանակին։ Համենայն դեպս մենք բոլորս կարծում էինք, որ
Սասնածրերի հետ կապված այն իրադարձությունները 16 թվականին նույնպես կարժանանան նորմալ, արդար, անկողմնակալ վերլուծությունների դատական համակարգում, դատարանում եւ այլն եւ կհայտնվեն իրական հանցագործները, նրանք ովքեր մեղավոր են ուրեմն ոստիկանների մահվան համար, բայց մենք տեսնում ենք ոչ, դրա փոխարեն լկտիություն ենք տեսնում եւ ես կապացուցեմ դա։ Մի քանի օր առաջ Վարուժան Ավետիսյանի եւ Ժիրայր Սեֆիլյանի հետ ես մասնակցեցի այդ ուրեմն զոհված ոստիկաններից մեկի Յուրա Տեփանոսյանի ուրեմն մահվան 4-րդ տարեդարձի արարողություններին մենք այցելեցինք գերեզմաններ, հետո Յուրայի ծնողները մեզ հրավիրեցին իրենց տուն եւ առնչվեցինք եւ անձամբ ես էլ եւ ծնողների հետ Յուրայի եւ եղբոր հետ եւ նրա հարազատների բոլոր նրանց հետ ովքեր մասնակցում էին այդ արարողությանը եւ գիտեք ինչ պիտի ասեմ այս մարդիկ վարկյան անգամ կասկած չունեն որ Սասնա ծռերը որևէ կապ չունեն իրենց որդու մահվան հետ նրանք առավել քան համոզված են որ սա Սերժիկ Սարգսյանի իշխանության կողմից կազմակերպված եւ շատ փնթի ձևով իրագործված սադրանք է, որովհետեւ նույնիսկ քննիչներ չլինելով, չգիտեմ, իրավաբաններ չլինելով, նրանք շատ པարզ պատկերացնում են, որ Սասնա ծռերը ուղղակի եթե ուզենային չէին կարող կրակ արձակել Յուրա ուրեմն Ստեփանոսյանի ուղղությամբ եւ նրան սպանել Ես զարմանում եմ, որ մեր պրոֆեսիոնալ, այսպես կոչված քննիչները եւ ամբողջ այդ իրավապահ համակարգը չեն կարողանում հայտնաբերել, հայտնագործել դա, բացահայտել եւ այլն, չէ, որից եմ ասում, դրա փոխարեն լկտիաբար շարունակում են այդ սպանությունների մեջ մեղադրել Սասնա ծռերին եւ այդպիսի ուրեմն խայտարակ ինչ որ դատավճիռներ են պատրաստում իրականացնել։ Երեշե, դու ինչպես ես կարծում, իհարկե քո հումորի զգացմունքը ես շատ եմ բարձր եմ գնահատում, բայց այստեղ ես կարծում եմ, որ շատ լուրջ այսպես հետևանքներ մենք պետք է անենք եւ լուրջ հայտարարություններ պետք է հնչեցնենք այդ ամենի հետ կապված։ Խնդրեմ, Երեշե։ Ես կուզենամ անդրադառնամ հենց 16 թվականի այդ օրերին ես ասեմ որ մինչ այդ անձամբ Սասնա ծռեր գործողության մասնակիցներից ոչ մեկի հետ անձնական շփում չեմ ունեցել բացարձակապես ես որպես հայ մարդ որը մտահոգ է երկրի համար որը շատ հետաքրքրված է երկրի ապագայով ուղղակի ես միացա այդ շարժմանը եւ դարձա հակաճգնաժամային այդ խորհրդի անդամ որի նպատակն էր կազմակերպել ժողովրդի այսպես ասած մոբիլիզացիան որպեսզի չթողնենք դատաստան իրագործվեր այդ տղաների նկատմամբ ես չեմ զղջում որ եղել եմ մասնակիցը ես անգամ հպարտ եմ որ ես որպես հայ տղամարդ ունեցել եմ արժանապատվություն եւ ունեցել եմ համարձակություն լինելու հենց առաջին շարքում որպեսզի ցույց տամ նաեւ ցույց տամ իմ համախոհությունը այդ տղաների բարձրացրած հարցերին այս դավաճանական, այս կոռումպացված, այս երկրի ողն ու ծուծը թալանած, հա, ժողովրդի արժանապատվությունը ոտնատակ տված անհեռանկար այս պետության դեմ ըմբոստանալը ես համարում եմ փառք ու պատիվ ամեն մի ըմբոստ այդպիսի մի երիտասարդի կամ տղամարդու կամ անգամ կնոջ սա էր ես այդ պրիզմայով եմ նայում այս ամեն ինչին ում համար է գաղտնիք կամ ով կարող է ինձ ասի որ այն համակարգը որը այսօր տող առ տող կազմել է այդ քրեական գործը Սասնա ծռերի վրա իսկ սա իմ պատկերացմամբ զուտ քաղաքական
ակտ էր։ Սա քաղաքական ակտ էր, ապստամբությունը լինում է քաղաքական ակտ եւ այդ քաղաքական ակտը մի կողմ դնելով եւ իջնել զուտ քրեական օրենսգրքի մակարդակի, սա արդեն համար մեկ հանցագործությունն է տվյալ դատական իշխանության, հա, եւ ինչի՞ չէ իշխանությունների, որոնք հանդուրժում են դա։ Այսինքն այստեղ է թաքնված շանգլուխը։ Քաղաքական ակտը իջեցնել քրեական մակարդակի։ Այո, եղել են զոհեր։ Եղել են, բայց դա կանխամտածված չի, դա բան չէր, կողոպուտ չէր, դա ապստամբություն էր։ Ապստամբություն էր եւ հատկապես այն օղակի նկատմամբ, որը եղել է այս ոչ լեգալ, ոչ լեգիտիմ իշխանությունների մահակը ամեն Աստծո օր, ամեն Աստծո օր։ Նրանք են եղել այդ ես չեմ ուզում ոստիկանությունը առանձնացնեմ դատախազությունից կամ այդ քննչականից բան, սրանք բոլորը մի այսպես ասած մի հրեշի տարբեր մասնիկներն են, հա, տարբեր մասերն են, որոնք մեր երկիրը անընդհատ հետ են քաշել դեպի ճահիճ, չեն թողել զարգացում, ոտնահարել են մեր արժանապատվությունը, վտանգել են մեր ապագան եւ այս ամեն ինչի դեմ ապստամբելը, ես կարծում եմ, որ պարտավոր էին այդ տղաները անեն, ես ափսոսում եմ, որ ես նրանց հետ չեմ մտել այնտեղ։ Այսպես եմ ես գնահատում դա։ Հասկանալի։ Եվ եկեք չմոռանանք, որ հազարավոր փամփուշտներ փոխելու այդ նույն մարդիկ չեն, որ մինչև այսօր։ Եվ ոնց եղավ, որ այսպիսի sense գլոբալ հանցագործությունները ոչ մի պատասխանատու չունեն, եւ միայն Սասնա ծռերը։ Ես այստեղ տեսնում եմ քաղաքական պատվեր։ Իմ կարծիքով սա արդարադատության ֆիասկոն է, ապստամբությունը դիտարկել զուտ քրեական դաշտում, որովհետև ցանկացած ապստամբություն դա առաջին հերթին դա քաղաքական ակտ է եւ անջատելով այստեղ պարզ երևում է, որ նպատակ կա նսեմացնել հեղափոխության արժեքը եւ ինչի՞ չէ նաեւ կոտրել մեր ազգի դիմադրողականությունը, այսպես ասեմ, հա, եւ սա ենթադրում եմ, որ պատվեր է հատկապես գաղութատերերից, որ เป զի հանկարծ Հայաստանում արժանապատվության ինքնագնահատականի այսպես ասած բովանդակային մասը մեր մեջից հանեն, այսինքն մենք դառնանք ամուլ ինչ որ մի բաներ եւ սա ամբողջ օրը դեմոկրատիա ասելով ոչինչ չանենք մեր ազգային տիրույթում, այսպես ասեմ։ Հասկանալի է։ Շարունակենք մեր զրույցը, ես դիմում եմ պարոն Տիգրան Խզմալյանին։ Գիտեք ինչ, սովորաբար իշխանությունը, անբարոյական իշխանությունը, ապօրինի իշխանությունը, լկտի եւ հանցավոր իշխանությունը քրեական հետապնդումների է դիմում այն ուժերի նկատմամբ, որոնցից նա վնաս է տեսնում, չէ՞, այդպես էր վերաբերում Սերժիկ Սարգսյանը Սասնա ծռերին, չէ՞ որ այդ ուրեմն դատավարությունների բաների սկիզբը այդ ամեն ինչը դրվեց դեռ Սերժիկի օրոք։ Հիմա ստացվում է, որ այն իշխանությունը, որը իշխանության եկավ ուրեմն կոչեր ընջեցնելով, որ քայլ արա մերժիր Սերժին մերժեց, հիմա ինքը եկավ Սերժի տեղը, Սերժի կոստյումը, ինչպես շատերը ասում են, իր վրան էս լավ էլ նստեց, եւ ինքը փաստացի շարունակում է այդ Սերժի տրամաբանությամբ առաջնորդվել, այդպես է ստացվում, դա մեկ, երկրորդը միջազգային բոլոր տեսակի ընդունված ճանաչված օրենքներով, երբ ժողովուրդը տեսնում է, որ խաղաղ միջոցներով, ժողովրդավարական միջոցներով հնարավոր չէ ազատվել ապօրինի հանցավոր իշխանությունից, ապա այդ ժողովուրդը իրավունք է ունենում նաև ուժ գործադրել, որպեսզի ազատվի նման ուրեմն հանցավոր իշխանությունից։ Հիմա այնինչ արել են Սասնա ծռերը, միթե չի համապատասխանում այդ օրենքին, այդ իրավունքին։ Եվ միթե մենք պետք է մոռանանք, որ Սասնա ծռերի քայլը
խիզախ քայլը, անձնուրաց քայլը փաստացի դարձավ մեր ժողովրդի զարթոնքի աղբյուր եւ հիմա ստացվում է որ այդ զարթոնքի աղբյուրը այդ աղբյուրի ուրեմն հեղինակներին, կատարողներին, մասնակիցներին, դերակատարներին ուզում են նստացնել 8 տարով, 9 տարով, չմա եւ այլն, այս նոր հեղափոխական իշխանությունը, սա գիտեք ինչ, այնքան աբսուրդի այնպիսի բացահայտ օրինակ է, որ նույնիսկ ես բառեր չեմ գտնում, որպեսզի դա նկարագրեմ։ Դուք ինչպես դա կնկարագրեք որպես ստեղծագործող անձնավորություն, որպես ռեժիսոր, որպես բանասեր, չէ՞ որ դուք եք բանասիրական հավատել։ Ես լեզվա բան եմ այում։ Դուք ասացիք աբսուրդ եւ ասացիք որ բառեր չգտնում։ Մենք պարտավոր ենք բառեր գտնել։ Մենք անպայման պետք է բառեր գտնենք, եթե մենք չգտնենք բառեր ելով կգտնի։ Ես բռնվեմ ձեր բառից։ Երբեմն գիտեք արվեստում, քանի որ հիշատակեցիք, որ ես նաեւ կինոռեժիսոր եմ, օգտակար է աբսուրդի հասցնել իրավիճակը, որպեսզի հասկացնել դրա անհեթեթությունը։ Եվ պարզ հասկանալի օրինակներով մարդկանց շատ ավելի հեշտ է համոզել։ Պատկերացնենք, որ Ֆրանսիայում Դեգոլի օրոք ծմա, այսինքն հետմահու դատում են Միսակ Մանուշյանի խումբը, Կարմիր կապելան, չէ, կներեք, Կարմիր կապելան ուրիշ էր, L'Affiche Rouge, Կարմիր աֆիշն էր, այդպես են գերմանացիք անում։ Այն բանի համար, որ նրանք հարձակվում են գեստապոյականների վրա եւ մահափորձներ էին անում գեստապոյի վրա։ Կրկնում եմ, դա ոչ թե գեստապոն է մահապատժի ենթարկում Միսակ Մանուշյանին եւ նրա ընկերներին, այլ ասեն հաղթանակից հետո գեստապոն չկա, բայց գեստապոյի վրա հարձակման համար 5-րդ, կարծեմ, թե 4-րդ հանրապետությունն էր Ֆրանսիայի Դեգոլի օրոք դատում են Միսակ Մանուշյանին։ Հետմահու, աստորեն մեզ մոտ հետմահու ֆորմալ ձևով դատեցին միայնակ գայլին եւ հացբերողին, որպեսզի փակեն իրենց դատական գործերը։ Նրանց նույնպես մեղադրական ներկայացվեց եւ նրանց մեղավոր ճանաչեցին։ Եկեք շարունակենք, գիտեք, գերմանական Բունդեսվերում հիմա գերմանական բանակում հետ պատերազմյան սպաները երթում են ընդունում հունիսի 20-ին, եթե չեմ սխալվում այն օրը, երբ որ ֆոն Շտաուֆենբերգը մահափորձ գործեց Հիտլերի դեմ։ Նրան մահապատժի ենթարկեցին գեստապոյում։ Պատկերացնենք, որ Ադենաուերի Գերմանիան, Մերկելի Գերմանիան, հիմա ժողովրդավարական Գերմանիան դատում է եւ ծմա կամ 8 տարին ամսով կամ 21 տարով դատապարտում է ֆոն Շտաուը, որը դարձել է դիմադրության խորհրդանիշ։ Եկեք դատապարտենք, եթե չդատենք Արամ Խաչատրյանին Սպարտակ բալետի համար, որովհետեւ ինչ էր արել Սպարտակը, նա ապստամբեց դա օրինական իշխանության դեմ։ Օրինական իշխանության դեմ։ Ահա ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Եկեք ասենք դա ժողովրդին, որ հասկանան ինչ է կատարվում։ Գեստապոյի ՊՊՑ-ն կներեք, դա հայկական գեստապո է։ Գեստապո էր, չգիտեմ հիմա, գեստապոյի վրա հարձակման համար ուրիշ հարց է, պետք էր արդյոք հարձակվել գեստապոյի վրա, թե ոչ, թե այլ միջոցներով եւ այլ բանի վրա էր պետք հարձակվել, հիմա մենք դա չենք քննարկում։ Ինչի համար են նրանց դատում։ Մարդկանց սպանության համար, բայց դա չէ խնդիրը։ Ապստամբության խնդիրը միշտ այլ է, այո։ Մենք տեսնում ենք պարզբան եւ իմ գործընկերները դա նշեցին։ Սա ֆիասկո չէ, ինչպես իմ սիրելի Եղիշենը ասում։ Սա ռևանշ է։ Իրենք փաստորեն քաղաքական գործողությունը դիտարկում են որպես քրեական հանցագործություն։ Եվ դա շատ լուրջ հանցագործություն է ժողովրդավարության դեմ։ Այդպես որ մի հարցում Եղիշե ջան, ես քո հետ համաձայն չեմ։ Ձեռք բարձրացնելը դա ժողովրդավարություն չէ։ Դա այն կեղծ առասպել է, դա այն վարկաբեկման միջոց է։ Նրանք նախ եւ առաջ վարկաբեկեցին ժողովրդավարությունը, որովհետեւ Հայաստանում չկա ժողովրդավարություն։ Կներեք, մի սարսափելի բան ասեմ։ 2 տարի 2 ամիս առաջ Հայաստանը շատ ավելի ժողովրդավարական երկիր էր, քան հիմա։
Նիկոլ Փաշինյանից առաջ Հայաստանը ավելի ժողովրդավար էր։ Ավելի ժողովրդավար էին եթերը, մամուլը, ավելի ժողովրդավար էին փողոցները եւ խորհրդարանը։ Վերջո Սերժ Սարգսյանի խորհրդարանում Նիկոլ Փաշինյան կար։ Իսկ Նիկոլ Փաշինյանի խորհրդարանում Նիկոլ Փաշինյան չկա եւ չի կարող լինել։ Այդտեղ ոչ մի բան չկա։ Մենք չունենք խորհրդարան, մենք ունենք Նիկոլ Փաշինյան։ Մենք չունենք կառավարություն, մենք ունենք Նիկոլ Փաշինյան։ Մենք չունենք դատաիրավական համակարգ, մենք ունենք Նիկոլ Փաշինյան։ Մենք մամուլ չունենք, այսինքն օլիգարխների եւ ռուսական KGB-ի մամուլը եթե մի կողմ դնենք, հայկական ազգային մամուլ չկա, այդպես որ ոչ թե խնդիրը որ մենք ժողովրդավարության մեջ ենք թաղված եւ ազգայինն է կորել, ոչ, ճիշտ հակառակը։ Մենք չունենք ժողովրդավարություն։ Եվ դա եմ ես դիտում Նիկոլ Փաշինյանի ամենամեծ հանցանքը։ Ոչ թե ազգայինի դեմ նա ոչինչ չի կարող անել, որտեղ նա հանդես չի գալիս ազգային դիրքերից։ Նա հանդես է գալիս իբրև թե ժողովրդավարության դիրքերից, եւ դա լավագույն միջոցն է վարկաբեկել ժողովրդավարությունը։ Եվ որպես մենք 4-ս էլ ազգային ժողովրդավարական բևեռի մաս են կազմում։ Այդ երկու ածականները ազգային եւ ժողովրդավարական մենք ընտրեցինք նկարագրելու համար թե ինչ բևեռ ենք մենք։ Մեր դեմ կանգնած է հակազգային, հակաժողովրդավարական բևեռը։ Վերջերս այդ 10 կուսակցությունները, որոնց ես կատակով անվանեցի 10-ի, այսինքն Телеграфное агентство Советского Союза, որովհետև այն, որ իրենք 2 օր անց Սևրից հետո հիշեցին Սևրը եւ մի խոսքով չհիշատակեցին մի մեծ լավաշ հայտարարության մեջ, որ կներեք, իսկ ինչու Սևրը չստացվեց։ Թուրքիան սենց, Թուրքիան հենց, կներեք, Թուրքիան մոխիրների մեջ կորած էր։ Թուրքիան ստորագրեց Սևրի պայմանագիրը։ Թուրքիան Օսմանյան կայսրությունը ընդունեց իր պարտությունը եւ Հայաստանին տրվելիք այդ բոլոր տարածքները պատմական։ Ռուսաստանն էր, բայց դուք պարոնայք հանրապետական կուսակցություն, ԲՀԿ, Ծառուկյանի, Վազգեն Մանուկյանը հարթնացավ, դաշնակները շտապեցին, պարոն Ղազենյանի, չեմ հիշում, մեկ Հայաստան կարծեմ կուսակցությունը, Հրանտ Բագրատյան, այսինքն մենք տեսնում ենք իրենց բոլորին, ՀՀՇ-ն, ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն, ՀՅԴ-ն, այ հակազգային, հակաժողովրդավարական բևեռ են նրանք։ Ժողովրդավարության հետ ոչ մի կապ չունեն։ Եվ այստեղ ով է դատավորի դերը ստանձնել։ Դատավորը Նիկոլ Փաշինյանը, ճիշտ է։ Իսկ ինչ դերը կատարում է եւ ինչ դիրք է գրավել նա բաց է թողել Սերժ Սարգսյանին, նա բաց է թողել Ռոբերտ Քոչարյանին, նա բաց է թողել բոլոր այն կեղեքիչներին, որոնք ըստ երևույթի ինչ որ բանի դիմաց են դուրս եկել, գրավի դիմաց, պաշտոնական կամ ոչ պաշտոնական, այլ բացատրություն չի կարող լինել, բայց դատում է նա այն մարդկանց, ովքեր կյանքն են տվել անուն հայրենիքի։ Ահա ինչ է խնդիրը, եւ այստեղ ժողովրդավարության ստվեր չկա, հոտ չկա, մի նշույլ չկա, սա օլիգարխային համակարգի ռևանշն է, որոնք ուղղակի Խամաչիկների թատրոնի պես մեկ մատի վրա, միջնամատի վրա բնականաբար դրել են մի խամաչիկի հերթական եւ ասում են ահա ձեզ ժողովրդավարությունը եւ դա արվում է հատուկ հիմա Ռուսաստանի թելադրանքով, որպիսի հայերը հանկարծ չհիշեն ժողովրդավարությունը, հանկարծ չդառնան նորից Բելարուս, ախր մենք այդ ամենը անցել ենք, մեր Բելարուսը մարտի 8-ն էր, կներեք մարտի 1-ն էր, մեր Վրաստանից եւ Ուկրաինայից Դոնբասու բանը Օսետիան վերցրածը դա Արցախյան պատերազմն էր։ Մեր հեղաշրջումները արդեն կային, դա հոկտեմբերի 27-ն է։ Մենք այդ ամենը անցել ենք։ Մենք շատ վաղուց արդեն այդ ամենը անցել ենք, մենք շատ ավելի առաջ պետք է լինենք, բայց մեզ համառորեն տանում են հետ եւ ինչպես մի դրվագում ասեց պարոն Վարդանյանը 28 ամսվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը արեց այն, ինչ մնացած 3-ը արեցին 28 տարիների ընթացքում։ Ահա ինչ կատարվեց Հայաստանում եւ ահա ինչի հետ մենք գործ ունենք եւ ահա ինչը մենք որպես ազգային ժողովրդավարական բևեռ պարտավոր ենք շրջել, գլխից ոտքի վրա դնել եւ գնալ առաջ։ Շնորհակալություն։ Եթե թույլ կտաք, ես ավելացնեմ մի բան իմ կողմից։
Նախ եկեք ժամանակագրորեն նայենք փաստերին եւ հասկանանք թե ինչու է տեղի ունենում այն ինչի մասին մենք այսօր խոսում ենք եւ վերլուծում ենք։ Պիտի հասկանանք, որ առաջին ոստիկանը Գնդապետ Վանոյանը արդեն սպանվել էր, երբ Նիկոլ Փաշինյանը Խորենացու փողոց գնաց եւ իր խմբակով, մասնավորապես ես հիշում եմ, որ ինքը եւ Ալեն Սիմոնյանն էին քայլում ինչ որ մի Պահաբովյան փողոցով երթի ժամանակ հենց իմ կողքին իջնում էինք ներքև եւ Նիկոլ Փաշինյանը բոլորից բարձր էր գոռում Սասնա փողոցում, Ալեն Սիմոնյանն էլ ձայնակցում էր իրեն, կարծում եմ իրենք հիշում են այդ պահը, եւ ինքը հայտ ներկայացրեց Սասնա ծռերի գործողության դրսից, այսպես ալիքը ղեկավարելու եւ գլխավորելու եւ Եղիշեին պիտի երկրորդեմ ասեմ, որ ես ինքս նույնպես որևէ մեկին Սասնա ծռերի այսօրվա կուսակցությունից անձամբ երբևէ չեմ ճանաչել, բացի Գարեգին Չուքազյանից, որին բնականաբար որպես երկու գործընկեր գիտնականների որդիներ չէի կարող չճանաչել եւ երկու ընկերների որդիներ չէի կարող չճանաչել։ Եվ հետաքրքիր է, որ Փաշինյանը ամեն կերպ փորձում էր արդարացնել, ամեն կերպ լոբինգ էր անում եւ ամեն կերպ քննադատում էր իշխանություններին։ Դատելով նրանից, ինչ հիմա տեսնում ենք, ինչ կատարում է Փաշինյանի իշխանության օրոք, երբ պիտի բոլոր երկրների, բոլոր ժողովուրդների նման իրավիճակներում տրամաբանական գործողությունների արդյունքում իշխանության, նոր իշխանության, պիտի այս խմբի մարդիկ ազատվեին եւ հռչակվեին հերոսներ եւ նրանց դեմ քրեական հետապնդումը դադարեցվեր։ Ոչ թե նրանք 2.5 տարով այսպես կալանքից ազատվեին, բայց մնային ըստ էության բանտարկված եւ յուրաքանչյուր պահի բանտ հետ գնալու սպառնալիքի տակ եւ հիմա արդեն պարզ է որ գնալու են բանտ եւ պատիժներ են լինելու շատ ծանր, անպայման չէ որ դատախազի նշած պատիժները լինեն, բայց դրանից շատ ավելի քիչ էլ չի լինի հաստատ։ Եվ ինչ է ստացվում։ Ստացվում է որ Փաշինյանը, որը ամբողջությամբ ինքը կողմնակից էր այդ գործողությանը, ամբողջությամբ ինքը սատարում էր այդ գործողությունը, ամբողջությամբ ինքը արդարացնում էր դա եւ փորձում էր այդ գործողության ալիքի վրա փաստացիորեն կատարել Հայաստանում իշխանափոխություն եւ գալ իշխանության, այն բանից հետո, երբ իրեն հայտնի պայմաններում խնդրեցին մեղմ ասած բացակայել այդտեղից եւ չկապիտալիզացնել այն ինչում ինքը դեր չի խաղացել եւ այն ինչի հետ ինքը բարոյապես կապ չունի, ես չգիտեմ ինչու դա արվեց, բայց դա բոլորովին այլ թեմա է կամ ինչ խնդիրներ էին այդտեղ, ամեն դեպքում երբ ինքը հեռացավ, դրանից հետո մենք տեսնում ենք, որ հիմա գալով իշխանության չդադարեցրեց մարդկանց հետապնդումը եւ ըստ էության համարում է ինքը եւ իշխանությունը, որ տեղի ունեցել հանցագործություն։ Մի բան, որի հիման վրա ինքը փորձում էր գալ իշխանության ըստ էության, մի բան, որը ինքը փորձում էր կապիտալիզացնել եւ ղեկավարել ՊՊՑ գնդի ներսում կատարվողի դրսում ոստիկանական բարիկադներից ասդին այս կողմում կատարվող եւ ժողովրդական ցասման ալիքը ղեկավարել։ Եվ ինչու է նա դա անում հիմա, ինչու է այդպես անում, առաջին հերթին կարծում եմ, որովհետեւ որպես քինախնդիր մարդ, որը չափազանց անձնական է տեսնում ամեն ինչ եւ անկարող է քաղաքական կյանքում վեր կանգնել անձնական զգացողություններից եւ զգացմունքներից եւ ամեն բան անձնականացնում է, դա ես գիտեմ իմ սեփական օրինակով անգամ, եւ անձնական ատելություն է տածում այս կամ այն մարդկանց նկատմամբ կամ խմբերի, կա անձնական գործոնը անշուշտ, երկրորդ հերթին Փաշինյանը հստակ տեսնում է, որ սա այն ուժն է, որը սպառնալիք է իր իշխանությանը զուտ քաղաքական դաշտում։ Եվ որպեսզի քաղաքական դաշտում մեկուսացնի, փորձում են ներկայացնել որպես ռազմական ուժ։ Մինչդեռ բոլորս էլ շատ լավ գիտենք եւ հասկանում ենք, ոչ մակերեսային եւ ուղեղ ունեցող մարդիկ, որ Սասնա ծռերը ոչ զենք ունեն, ոչ կարող են կամ երբևէ կուզենան երկրորդ այսպիսի գործողություն իրականացնել։ Եվ չի կարելի իհարկե այսպիսի երկրորդ գործողություն իրականացնել, որովհետեւ հուսով եմ Հայաստանում չի լինի այլևս ապօրինի չընտրված իշխանություն, որը կբռնաբարի երկիրը։ Եվ մյուս հանգամանքը, որը շատ կարևոր է, դա այն է, որ շատերը ապոլեգիստներ կան Հայաստանում, մասնավորապես տարբեր մարդիկ, եւ մյուս կողմից օրինակ տեսանք
պարոն քաղաքագետ պարոն Լևոն Շիրինյանի այսպես հարցազրույցը, որում նա անվանեց սաբոտաժ իշխանության դեմ այս պատիժների պահանջի իբրև թե սատարեց Սասնա Ծռերին եւ փորձեց վարչապետին վրայից լվանալ սրա պատասխանատվությունը։ Ես կարծում եմ դա ամենավտանգավոր տենդենսն է, որոնք կուրորեն պաշտում են վարչապետին եւ պիտի արդեն ժամանակն է դեն նետել այսպես մեր արևելյան քաղցրախոսության կամ ոչ ճշմարտախոսության հակուսները մեր եւ ամեն բան կոչել իր անուններով, այդպիսի մարդիկ, ովքեր աստվածացնում են եւ անվերապահորեն շարունակում են հավատալ այսօրվա իշխանությանը եւ ղեկավարին, ուղղակի լուրջ խնդիրներ ունեն տրամաբանության, կրթության եւ այլ հանգամանքների հետ։ Դատախազությունը ուղղակիորեն, փաստացիորեն ենթարկվում է երկրի ղեկավարին, որը Նիկոլ Փաշինյանն է, նման high profile, այսինքն բարձր պրոֆիլի գործը անհնար է, բացառված է, որևէ տոկոս շանս չկա եւ հնարավորություն չկա, որ տրամաբանորեն չղեկավարվի, չկառավարվի մինչեւ ամենափոքրիկ դետալները վարչապետի կողմից, հետեւաբար դատախազության գործողությունները եւ մեղադրանքի պահանջները դա Նիկոլ Փաշինյանի կողմից են ուղղորդվում եւ այսպես հրահանգվում եւ դրանում կա նաեւ ճնշում անուղղակիորեն դատական իշխանության նկատմամբ եւ չեմ կարծում թե այս դատավորի պարագայում դատավորը ինքը իր կողմից էլ չեր ուզենա պատժի Սասնա Ծռերին, որովհետեւ որքան հասկանում եմ ինքն իր կարիերան այսպես զարգացրել է նախկին ռեժիմի օրոք եւ ներկայում էլ ինչու չպետք է փորձի թե նախկին ռեժիմի, թե ներկայիս ռեժիմի հետ իր կապերը այսպես պահի բարոյական դաշտում գոնե եւ դատական իշխանության վրա ճնշում է գործադրվում հենց դատախազի կողմից նման երկարատև եւ լուրջ մեղադրանքներ պահանջելով, որովհետեւ պարզ է, որ եթե իշխանությունը պահանջում է նման ժամկետներ դատապարտման, ապա դա երկրի ղեկավարության կողմից պահանջ է եւ քաղաքական պահանջ է, որովհետեւ գործը քաղաքական է։ Դատարանի նկատմամբ ճնշում է։ Երկու ոստիկանների մահվան պատճառները պետք է փնտրել ոչ թե Սասնա Ծռերի գործողության ուղղակի այսպես կապակցությամբ, այլ իշխանության դաշտում թերևս։ Եվ պիտի հասկանանք, որ դեմոնիզացիան խմբի դա ինքնա բարոյազրկման մեր ժողովրդի, ինքնա վարկաբեկման, ինքնախարազանման եւ ինքնատելության օրինակ է։ Մենք պիտի սթափվենք եւ եթե մենք հարգում ենք մեզ, այստեղ խնդիրը անձերը չեն, Սասնա Ծռեր խմբի, այստեղ խնդիրը անգամ իրենց գործողությունը չէ, այստեղ խնդիրը սկզբունքի մեջ է, որ մարդիկ, որոնք ապստամբել են, կրկնեմ, ապօրինի չընտրված, իշխանությունը զավթած ռեժիմի դեմ հանուն ժողովրդի, ընդ որում դավաճանության մեջ կասկածվող ռեժիմի դեմ, չեն կարող դատվել մի իշխանության կամ մի ռեժիմի օրոք կամ կողմից, որը իրեն համարում է նախկին ռեժիմի դեմ դուրս եկած եւ այդ ռեժիմը տապալած։ Սա աբսուրդ է, սա վարկաբեկիչ է մեր համար եւ մենք պետք է այս ամենին սթափ եւ բոլորովին այլ տեսակետով նայենք եւ պետք է կտրականապես մերժենք այն մանկուրտներին, որոնք այս մարդկանց փորձում են ներկայացնել որպես ահաբեկիչներ, բռնության կողմնակիցներ եւ այլն։ Շնորհակալություն։ Պարոնակ, ես շնորհակալություն եմ հայտնում ամբողջ մեր լսարանի կողմից։ Կարծում եմ, որ այսօրվա մեր հաղորդումը, մեր զրույցը բավականին այսպես բովանդակալից էր եւ պատկերավոր, որովհետեւ չեմ կասկածում, որ բոլոր նրանք, ովքեր լսել են այսօրվա մեր զրույցը, բավարարված կլինեն։ Հիմա մի փոքրիկ այսպես վերջաբանի տեսքով ասեմ հետեւյալը։ 2018 թվականի իրադարձությունները, որոնք մեզ բոլորից ոգևորել էին, կարող ենք ասել գրեթե բոլոր ազգին էին ոգևորել, այնպես ստացվեց, որ մենք մի պահ մոռացանք, թե իսկ ով է Նիկոլ Փաշինյանը, ինքը, որպես անձնավորություն, որպես քաղաքական երևույթ։ Եվ հետո հիշեցինք, մի քանի ամիս անց մենք հիշեցինք, որ նա ովքեր են նրա ուսուցիչները, ովքեր են նրա հոգևոր, բարոյական, քաղաքական ուսուցիչները։ Եվ հիմա արդեն վերջնականապես համոզվեցինք, թե դրանք ովքեր են։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանն է եւ դա Վանո Սիրադեղյանն է։ Այսինքն այն անձինք, որոնք որևէ պատկերացում չունեին եւ առնչություն չունեին ոչ ժողովրդավարության հետ, ոչ ազգային շահերի հետ, ոչ այն ամենի հետ, ինչի համար մենք ստեղծել ենք այսօր մեր ազգային ժողովրդավարական բևեռը։ Եվ վերջին հաշվով արդեն հիմա էլ հասունացել է այն պահը, որ մենք հիշում ենք Անդերսենի
հայտնի հեքիաթի հակահերոսին մերկ թագավորին մենք տեսնում ենք, որ այն թագավորը, որով մենք հրճվում էինք, պարտանում էինք, ծափահարում էինք, պարզվեց, որ մերկ է, եւ ոչ միայն մերկ է, նա հակաժողովրդավարական է, նա հակաժողովրդական է, եւ որքան շուտ մեր երկիրը, մեր հասարակությունը կարողանա ազատվել նման ճակերտավոր առաջնորդից, այնքան ավելի տեսանելի կլինի մեր նորմալ ապագան, մեր ժողովրդավարական, ազգային ապագան։ Շնորհակալություն ձեզ, պարոնայք, մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ այսօրվա մեր զրույցի մասնակիցներն էին Հայկ Մարտիրոսյանը Կալիֆոռնիայից, ինչպես նաեւ Երիշե Պետրոսյանը, Տիգրան Խզմալյանը եւ ձեր խոնարհ ծառա Արկադի Վարդանյանը։ Շնորհակալ եմ։ Մինչ նոր հանդիպումներ, պարոնայք։ Ցտեսություն։